Ողջույն բոլորին, այս վիդեոյում ցանկանում եմ խոսել ամուսնությունից հետո ինչպես վարվել։ Միանշանակ պետք է հասկանաք, որ ամուսնությունից հետո կարելի է միշտ ցանկացած ժամանակ, երբ դու քեզ հարկված չես զգում, դու քեզ ընդունված չես զգում եւ այլն, եւ ագրեսիվ ընտանիք ես ընկել կամ զուգընկեր ամուսինը ագրեսիվ, ապա միշտ կարելի է դուրս գալ այդ ամենից, միշտ կարելի է բաժանվել եւ ապրել, շարունակել ապրել եւ հանդիպել նոր տղամարդու։ Սակայն մինչ բաժանվելը կա երկար ճանապարհ, որը ցանկալի է իմանալ, թե ինչպես անցնել։ Միշտ շատ հեշտ է մեղադրել դիմացինին, մեղադրել զգեստուրին, զոքանչին, ամուսնուն եւ այլն, սակայն շատ դժվար է մեղադրել ինքդ քեզ։ Պետք է հասկանալ, որ ընտանիք կազմելուց առաջ նաև դուք ունեցել եք լիքը տրավմաներ եւ տարբեր իրավիճակներ ձեր կյանքում, որոնց հետևանքները դուք ձեր հետ որպես օժիտ տանում եք նոր ընտանիք։ Եվ պետք է հասկանաք, որ այն ընտանիքը, որտեղ դուք գնում եք, մինչև ընտանիքը, այն տղամարդուն, որին դուք ընտրել եք, որի հետ ընտանիք կազմում եք, պետք է հասկանալ, որ ինքը նաև ունի այդ ամբողջ օժիտը իր կյանքում։ Պետք է նաև հասկանալ, որ այդ օժիտը շակերտների մեջ ունի նաև ձեր զգեստուրը, այսինքն ինքը նույնպես մեծացել է մի ընտանիքում, որտեղ ենթարկվել է տարբեր տրավմաների եւ որը նույնպես այդ բագաժի տեսքով բերել է իր սեփական ընտանիք, որի արդյունքում նաև մեծացրել է իր երեխաներին այնպես, ինչպես կարողացել է։ Ճիշտ է մեծացրել թե սխալ, դա ընդհանրապես քննարկման ենթակա չէ, որովհետև այդ մարդը համենայն դեպս մեծացրել է եւ մեծացել է այնպես, ինչպես կարողացել է, ինչպես ճիշտ է եղել իր ժամանակահատվածում եւ իր կյանքի այդ փուլում, որովհետեւ կյանքի տարբեր փուլերում տարբեր բաներ են ճիշտ, հա, ասենք մեր ծնողները օրինակ մեր ծնողները չեն ունեցել մանկական հոգեբանության վերաբերյալ այն ամբողջ նյութերի քանակը, որը ունեն այսօր ավելի երիտասարդ ծնողները եւ որին շատ խիստ հետևում են այդ երիտասարդ ծնողները, քանի որ կա ցանկություն ճիշտ մեծացնել սեփական երեխային։ Այն ծնողները չեն ունեցել դա, մեր ծնողները չեն ունեցել, մենք դա ունենք, բայց մենք այդ ամբողջ նյութին զուգահեռ, ինչպես ասեցի սկզբում, ունենք նաև մեր տրավմաները, որոնց հետ եկել ենք այդ ընտանիք եւ այդ տրավմաների ներքո նաև ունեցել ենք այդ երեխաներին։ Հետևաբար պետք է ըմբռնումով մոտենալ եւ թե ամուսնուն, թե կնոջը, թե զգեստուրին, զոքանչին, զգեստրարին եւ աներոջը, այսինքն անկախ նրանից, թե այդ մարդիկ ինչ են անում, քննադատությունից